Ավտովթար Գյումրիում նախորդին ժամը 22:12-ին ահազանգ է ստացվել, որ Գյումրու օդանավակայանի խճուղու վերջնամասում տեղի է ունեցել ճանապարհատրանսպորտային պատահար։ Մինչ փրկարարների կանչի վայր հասնելը, տուժածները տեղի ուժերով դուրս են հանվել ավտոմեքենայից և տեղափոխվել Գյումրի բժշկական կենտրոն։ Նրանցից երկուսը ստանալով ամբուլատոր բուժօգնություն դուրս են գրվել, իսկ 1996 թվականին ծնված Վաչակամ Ֆիդանյանը ստանալով մարմնի տարբեր մասերի կոտրվածքներ դեռ բուժում է ստանում։ Ստացել է հետևյալ վնասվածքները. Կրծքավանակի բութ վնասված, թուկերի սալջարդ, գոտկային ողերի միջացի գելունների L1 մինչև L5-ը փակ կոտրվածք, տեղ-տեղ տեղաշարժով ու պոլիտրավմայով։ Հիվանդա հնարավոր հետազոտությունները, լրիվ հետազոտությունները անցեկացրել, իմի գտնվում եմ միջին ծանրության վիճակում վերակենդանացման բաժանմունքում, ստաբիլ միջին ծանրության վիճակում։